Այս տարի դպրոցներում հայտարարված է ապահով եւ անվտանգ կրթական միջավայրի տարի։ Այս պատկերների միջոցով մենք ճանաչելու ենք մեր էմոցիաները, մեր հույզերը։ Հոգեբանը իրականացնում է ախտորոշիչ աշխատանքներ դպրոցում, բացահայտում է խնդիրը եւ փորձում է օգնել ուսուցիչներին եւ աշակերտներին հաղթահարել տվյալ խնդիրը դպրոցում։ Երբ տեսնում ենք երեխան մեկուսանում է, դառնում է միգուցե ավելի ագրեսիվ, ինքնամփոփ, ոչ եղանակին համապատասխան հագուստով դպրոցում գա, քանի որ հնարավոր է օրինակ կապտուկներ լինեն մաշկի վրա, այ դրանք մեզ համար հանդիսանում են ազդակներ։ Միջանցքում, երբ որ երեխան գալիս է ուղակի գրկում է, մենք արդեն հասկանում ենք տվյալ երեխան միգուցե ունի աջակցության կարիք։ Նախնական զրույցը տեղի է ունենում ուսուցչի հետ, այնուհետև հրավիրում ենք դպրոց ծնողներին, եթե չլինի համագործակցություն, մենք չենք ունենա նաև արդյունք։ Լինում են դեպքեր, երբ ծնողները չեն ընդունում, որ իրենց երեխաները ունեն խնդիրներ եւ միգուցե հրաժարվեն հոգեբանի աշխատանքից, մենք միևնույն է երեխային չենք թողում մենակ, փորձում ենք կազմակերպել այնպիսի միջոցառումներ, այնպիսի խմբային աշխատանքներ, որտեղ նա նույնպես ընդգրկված կլինի, կփորձենք հաղթահարել խնդիրը գոնե խմբային աշխատանքների ընթացքում։ Երբ դպրոցում նկատում ենք բուլինգի դեպքեր, ապա առաջին քայլը, որը կատարվում է, տվյալ երեխայի հետ անհատական զրույցն է, ստեղծվում է ապահով միջավայր երեխայի համար, որպեսզի կարողանա լիարժեք, բաց եւ պարզ խոսել։ Այս տարի դպրոցներում հայտարարված է ապահով եւ անվտանգ կրթական միջավայրի տարի եւ մենք նույնպես ներառված ենք Հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնի կողմից եւս մեկ ծրագրի, ինչպես ապահովել անվտանգ կրթական միջավայր, վերապատրաստվելով եւ վերապատրաստելով նաեւ մեր ուսուցիչներին։ Դասարաններում ունենք կապկաշակերտներ, որպեսզի ապահովենք նրանց ներառվածությունը տվյալ դասարաններում։ Մյուս համադասարանցիների հետ տարվում են բավականին լուրջ աշխատանքներ, որ իրենք հասկանան, ծանոթանան, ինչ է այդ խնդիրը իրենից ներկայացնում, ինչպես պետք է վերաբերվեն իրենց համադասարանցուն։ Յուրաքանչյուր տառով մենք պետք է այս պատկերներից գտնենք մեկական բառ։ Արի փորձենք միասին։